տաղավարում հյուրընկալել եմ Կյանքի իրավունք իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ Ռուզան Ադանալյանին։ Մեր հետևորդներին հիշեցնեմ, որ Նոյան տապանի ուղիղ եթերները կարող եք դիտել Նոյան տապանի Patreon-ում, Facebook-յան և YouTube-յան էջերում։ Բարև ձեզ, տիկին Ադանալյան, շնորհակալ եմ Նոյան տապանի հրավերն ընդունելու համար։ Սիրով։ Տիկին Ադանալյան, մենք ունենք իրավական խնդիրներ, որոնց մասին կխոսենք, բայց ամեն դեպքում Հայաստանում է Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյմս Դի Վենսը և այդ այցը իրարանցում է առաջացրել տարբեր կարծիքներ, տարբեր հայտարարություններ։ Ամեն դեպքում Միացյալ Նահանգների այս քայլը ողջունելի է, որովհետև ամրապնդում է խաղաղությունը, տնտեսական գործընթացներ պետք է սկսվեն, իսկ դրանք խաղաղությունը, տնտեսական աշխատատեղեր և այլն, դրանք բոլորը կյանքի իրավունքներ է, որը պետք է հնարավորություն տա Հայաստանին զարգանալու և Հայաստանի բնակչությանը ևս ապրելու որոշակի ձևով բարեկեցիկ։ Ինչ եք կարծում, հիմնական ուղերձը ո՞րն էր և արդյոք այս խաղաղությունը, այս տնտեսական նոր հարաբերությունները և այլն միայն դրսից պետք է մատուցվի մեզ, որ կարողանանք պահպանել, թե ինքներս էլ պետք է դրա վրա աշխատենք։ Գիտեք, իմ կարծիքը հետևյալն է ձեր հասցեագրած հարցի ուղղությամբ, որ նախ մենք մեր երկրում չունենք ներքին խաղաղություն, միջանձնյա խաղաղություն, այսինքն կառավարության և ժողովրդի միջև բացակայում է խաղաղությունը, հասարակությունը մասնատված է և այլն, քիչ անց միգուցե կանդրադառնանք դրան, բայց շատ ավելի, որպեսզի վերաբերելի լինի իմ պատասխանը ձեր հարցին, նշեմ, որ Վենսի այցը Հայաստան, որպես Ամերիկայի բարձր պաշտոնատար անձի կողմից այց, միգուցե շատերի համար թվա, թե սա տարակազմիկ մեծ հաջողություն է, կարծում եմ, այո, պատմական մեծ հաջողություն է, սա իշխանական թևը կշտապի այս մասին գրել և այլ որակումներ ևս կարող է տալ, այլ պետությունների ղեկավարների հետ կապված, օրինակ, կարող ասի Պուտինը հեկեկալով լացում էր դրա համար, չգիտեմ ով խանդում էր, չգիտեմ ով նախանձում էր, բայց ամեն դեպքում այս ամեն ինչից զատ իմ կարծիքը հետևյալն է, որ այդ հանդիպումը նախ միջուկային էներգիայի օգտագործման նպատակն է, խաղաղ նպատակներով իհարկե օգտագործման, այդ բանակցությունների, համաձայնությունների ավարտի հայտարարման պահն էր, հա, բայց միևնույն ժամանակ այստեղ առկա են մի քիչ ավելի շատ գունավոր, կարծում եմ, գունավոր մի քիչ խոստումներ, ինչով է սա պայմանավորված։ Օրինակ, այս համատեքստում ես շատ խորը մտահոգություն ունեցա, որ հնչել են այսպիսի ձևակերպումներ, որ Հայաստանին ատոմակայան այլևս պետք չի, և ինչ որ մոդուլային, չգիտեմ ինչ, թղթի վրա գրված, եթե կարելի է այսպես ասել, թերևս, ինչ որ մոդուլային փոքր ռեակտիվներով ինչ որ բան ա լինելու, ատոմակայաններ լինելու, և դրա փորձը դեռևս, կարծում եմ, աշխարհում չկա, կամ կա գուցե և չի արդարացրել իրան, չեմ կարող ասել, բայց այս հանգամանքը խիստ մտահոգիչ է, և ես կարծում եմ, որ այդ ֆոնին, որ ինչ որ ներդրումներ են լինելու, ինչ որ սենց միջուկային էներգիա է օգտագործվելու խաղաղ նպատակներով կամ ինչ որ սարքեր, սարքավորումներ, ռազմական ինչ որ բաներ են այդ ֆոնի վրա, հա, ներդրվելու և այլն։ Թրիփը բերելու է արմատական տրանսֆորմացիա այս տարածաշրջանում, 11 միլիոն դոլարի հետախուզական դրոնային տեխնոլոգիաների վաճառք է իրականացվելու։ Այո, ինչ որ անօդաչու սարքեր, չգիտեմ ինչ է, շատ գեղեցիկ հեքիաթներ են դեռևս, որոնք միս ու արյուն ստանալու համար, կարծում եմ, դեռևս երկար ճանապարհ ու պատմություն պիտի անցնի, որտեվ այս ամեն ինչի միջանկյալ ժամանակահատվածում աշխարհում կարող են շատ փոփոխություններ լինել և միջքաղաքական փոփոխություններ լինել, այդ երանգի, այդ բնույթի, չեմ կարող ասել, բայց մենակ ատոմակայանի հանգամանքը խիստ մտահոգիչ է, որովհետև ես կարծում եմ, որ մեր երկիրը կգնա էներգետիկ ինքնասպանության։ Ինչ է նշանակում, որ մի երկիրը պիտի լինի էներգետիկ կախվածության մեջ մեկ այլ երկրից։ Սա սարսափելի բան է իր հետևանքներով։ Կարծում եմ, յուրաքանչյուր մարդ, 90-ականներին ապրած մարդիկ հատկապես, շատ խորը կգիտակցեն, թե ինչ սարսափելի հետևանքներ կարող է սա ունենալ։ Սա մեկ, երկրորդը, այն հանգամանքը, որ ինչ որ ռազմավարական ինչ որ օգնություններ, գումարներ, կապիտալներ են ներդրվելու և այլն, այս ամեն ինչը կարող է զուտ հեքիաթ թվալ այն առումով, որ սա բխում է ոչ թե Հայաստանի, բուն Հայաստանի շահերից, ես այդպես եմ կարծում, և այս ամեն ինչը չի արվում Հայաստանի, հայ ժողովրդի, մեր բոլորի գեղեցիկ աչքերի համար։ Ես կարծում եմ, որ սա ունի նաև իր քաղաքական ենթատեքստը, այլ պետությունների, մասնավորապես Ադրբեջանի շահերի հետ կապված, և այստեղ, որ ասում են, կա նաև փոխադարձ շահեր, ես համաձայն եմ, որ այլ երկրների հետ վարվի ճիշտ քաղաքականություն, ճիշտ դիվանագիտական հարաբերություններ, բնականաբար ոչ թե մեկից խռովեն, գնան մյուսի հետ շփվեն, կամ մյուսի ինադու գնան են մյուսի հետ, եսի ինչ անեն, քաղաքականությունը իմ կարծիքով սա սովորական հարևանների կամ ընկերների հարաբերություն չի եւ սա պիտի այս քաղաքականությանը տիրապետող լուրջ դիվանագետ լինի, որպեսզի կարողանա հասկանալ այս հարաբերությունների եւ նպատակը եւ հետագա զարգացումները։ Հիմա եթե այսպիսի իրավիճակ է ստեղծվել ու բոլորին է հայտնի, որ այստեղ ավելի շատ շոշափվում է Ադրբեջանի շահը, եւ սա ինչից է բխում էս իմ խոսքը, որովհետեւ մինչեւ այդ, մինչեւ այս Վենսի այցը արդեն իսկ կային խոսակցություններ, որ Թուրքիան, հա, դեմ է մեր ատոմակայանի գործունեությանը եւ դրանից վտանգ է ինքը ենթադրում։ Դրան զուգահեռ նաեւ մեր եկեղեցին վտանգ էր ներկայացնում տարածաշրջանի համար, ինչպես տեսնում եք, հալածվում է եկեղեցին։ Հիմա ատոմակայանը հասավ այդ ադրբեջանա-թուրքական տանդեմին, կարծում եմ, որ կատարվում է այս պահանջը եւ արդեն ձեռքերը հասել է ատոմակայանին։ Ինչու՞մն է սրա դրական, հա, քայլը։ Կամ կան նաև հանգամանքներ այն համատեքստում, թե միջանցքի հանգամանքը, հա, հատկապես այդ Թրամփի ուղին, ժողովուրդը ասում են Թրամփի հայաթը, այդպես են ասում, հա, մարդիկ կենցաղային լեզվով, Թրամփի մի ուղին, Զանգեզուրի միջանցքը 76 եւ 24% հարաբերակցությամբ, այս ընկերությունների մեջ բաժանված, սա ինչ մասնաբաժին է 24%-ը, շատ ներողություն եմ խնդրում, 24%-ը, ինչպես ժողովուրդն է ասում, թուլի փայ է։ Այսինքն, այս 24%-ի տերը ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ, երբ այստեղ որոշողը 76%-ի տերն է։ Եվ ով է, իրենք են անել։ Լավ են արել, ներդրումներն արել են, բայց ում է պետք այդ միջանցքը, հա, ավելի շատ պետք է այն երկրին, ով որ շահագրգռված է եւ ասում է, որ այդ միջանցքը պետք է։ Ովքեր են հասել այդ միջանցքին Թրամփի միջնորդությամբ, Թրամփի միջամտությամբ։ Եվ ինչպես եղավ, որ այս ամեն ինչը խիստ զուգադիպեց այս քաղաքական ուժի, հա, գործունեության, իշխող ուժի գործունեության ընթացքում, եւ այս հանգամանքները առաջ եկան։ Այսինքն, եթե մենք հետ նայենք Արցախի հայաթափումը, պատերազմում մեր 5000 երեխաների, այս ամենը այո, գին ունի եւ ամեն ինչը, այո, այո, այս ամեն ինչ ունի նախապատմությունները, որը սկսվել է եւ մինչեւ այսօր փաստորեն մաս-մաս Հայաստանը վաճառվում է պարզապես արևմուտքի փաթեթավորմամբ։ Ես խիստ մտահոգված եմ զուտ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մտահոգված եմ նաև որպես իրավապաշտպան, որ մեծ վտանգ է սպառնում հայ ժողովրդին, մեր հասարակությանը, առավել ևս այս հանգամանքները բնականաբար տանում են նաև Ամերիկա-Իրան հարաբերությունների վրա ստվերելու, եւ Աստված մի արասցե, եթե Հայաստանի Հանրապետությունը, այսինքն ի դեմս իշխանավորների, փորձեն հատել Իրանի կարմիր գծերը։ Եվ Աստված մի արասցե, եթե Իրանում խորը պատերազմ բռնկվի, կարծում եմ բոլորին պարզ կդառնա, թե ինչի կվերածվի Հայաստանը։ Դրա համար այսօր այս այցերը, այս ամեն ինչը, ես էլի եմ ասում, մեր գեղեցիկ աչքերի համար չեն արվել։ Այս ամեն ինչը ունեն, բնականաբար որևէ մեկը չի ասի, բա եթե փոխադարձ քաղաքական շահեր չունենան, չեն կա, չեն լինի։ Մինչև այդ էլ Բայդենի վարչակազմի ժամանակ դեռևս շատ հուժկու համաձայնագրեր կային կնքված։ Փելոսի այցի ժամանակ եւս շատ ուժեղ բանի մեջ էին, հա, տոնախմբություն էր շատ ուժեղ, խառնաշփոթ էր, վայ, Փելոսն է եկել, ես իմ ինչ։ Ու դրանից հետո էլ մի շարք այլ հանգամանքներ դասավորվեցին բացասական առումով, ես չեմ անդրադառնա դրանց ձեր եթերը չծանրաբեռնելու առումով, կարծում եմ գիտակից մարդիկ դա շատ լավ կհիշեն եւ գիտակցում են։ Եվ հիմա այսօր այս Վենսի այցը, որ այսպիսի իրավիճակ է, առավել եւս այստեղից հետո գնում է նորից Ադրբեջան, բնականաբար երևի իմ կարծիքով ուզում է ասել, որ Նիկոլ եւ Ալիև հանկարծ խաղեր չտաք, որովհետեւ իրենց տեսադաշտում հիմնականում այստեղ Իրանն է։ Եվ չի բացառվում, որ լայնածավալ պատերազմ սկսվի, այս վտանգը կա, կախված է այս վտանգը, որը շատ մեծ սպառնալիք է նաև մեր փոքրիկ երկրի համար, օր-օրի փոքրացող երկրի համար։ Հիմա այս ամեն ինչի համատեքստում ես ուզում եմ հասկանալ, Վենսի այս այցը ունեցել է բնականաբար ամերիկյան իր նպատակները, որը բոլորին հայտնի է։ Ինչպես կարող ենք մենք սրա մեջ տեսնել բացառապես դրական ինչ-որ բաներ, երբ արդեն վտանգը առկա է, արդեն տեսնում ենք։ Ես էլի եմ ասում, միայն ատոմակայանի հետ կապված այս հանգամանքը խորը մտահոգություն է առաջացնում։ Կա տեսակետ, որ Նիկոլ Փաշինյանի վերարտադրվելը արդեն ապահովված է։ Ում տեսակետն է դա, արևմուտքի տեսակետն է, բնականաբար, եւ էլի որոշակի խավի, այո, մեծավոր այսքանից հետո տեսեք հերիք չէ խաղաղություն է բերել, հերիք չէ տեսեք հիմա տեխնոլոգիաներ, արհեստական բանականություն, մի խոսքով, ինչպես դուք եք եք ասում, դուք դրանք բոլորը գնահատում եք որպես գունավոր խոստումներ։ Այո։ Բայց հասարակությունը այդ գունավոր խոստումների մեջ կան երկու մասի են բաժանված, ձեզ նման մտահոգվածներ, մնացածը, որը ցույց են տալիս, որ բավական է այդ հուսահատությունը, ժամանակը եկել է տնտեսությունը զարգացնելու, ապրելու, մի խոսքով։ Հիմա գցեք այսպես այդ շատ լավ, հիմա այդ մասային անդրադառնանք, օրինակ այդ մասան ինչ լավ բան ա տեսել։ Ես ուզում եմ մասան ասի, ես ներողություն խնդրեմ։ Այդ տարի որ ասում եմ բաժանված են, սահմանին զինվոր չի զոհվում։ Շատ ներողություն, 2 տարի է սահմանին զինվոր չի զոհվում, որովհետև Հայաստանը վաճառքի ա տրված, աճուրդի ա տրված։ Դրա համար տարածքներ են տալիս։ Հիմա եթե այս պահի դրությամբ, եթե ինչ որ բնականաբար Ադրբեջանի ախորժակը բացվել է, բոլորս գիտենք, բոլորս գիտենք ինչպիսի Ուշմիածին ու Երևան ու չգիտեմ ինչ Սևանա լճի վրա ինչ աչքեր ունեն ու ինչ ա լինելու։ Սա կամաց-կամաց վատնվելու է, սպառվելու է Հայաստանը։ Ով չի հասկանում, օրինակ պիտի անպայման ադրբեջանցին թուրքը գա հասնի ձեր դուռը թակի, դուք նոր հասկանաք, որ դուք վաճառված եք։ 300 հազար ադրբեջանցիները, որոնք նախատեսված են գալու, եւ այսօր որ մարդիկ ընկած են եկեղեցու հետևից, հալածում են, իբր կաթողիկոսի դեմ են դուրս եկած, բնականաբար քրիստոնեության, հայ ժողովրդի հավատքի դեմ այս ամեն ինչը իրականացվում։ Մարդ հիմար պիտի լինի, որ չհասկանա։ Հիմա ես ուզում եմ հասկանամ տնտեսական ինչ աճ է գրանցվել, եթե դա իրապես կա, հայտնում են ինչ-որ աշխատատեղեր ավելացել, բայց չկան փաստացի այդ աշխատատեղերը։ Կրթության, գիտության ոլորտը մեռած է, բացարձակապես գոյություն չունի։ Ես ամաչում եմ կրթության ոլորտի մասին անգամ բարձրաձայնել։ Ես տեսնում եմ պատմության դասագրքերի հետ ինչ ա կատարվել, այսինքն այս իշխանությունը լծվել է իչիկ դարձնելու Հայաստանի Հանրապետությունը։ Եթե պատմության դասագրքերից հանվել են այդ բոլոր տեղանունները, պատմական նշանակության ունեցած բոլոր տեղանքները, մեր զինվորները բնաջնջվում են, ջնջվում են, ներողություն, պատմության դասագրքերից, ես կարծում եմ, որ ստեղ արդեն էլ բան չի մնացել, մեր թշնամին ներսից է։ Հիմա եթե Վենսը եկել է ինչ-որ իրենց քաղաքական շահերից բխող ինչ-որ համաձայնեցված բաներ է անում, հիացած է Փաշինյանով, դա իրենց խնդիրն է։ Մենք ներսում ինչ ենք տեսնում։ Հիմա եթե մեր դատական համակարգը ծախված է, Վենսը ինչ անի։ Ես Վենսից ինչ հույս պիտի ունենամ, կարող եք ինձ ասել։ Կամ եթե ահավոր թանկացումներ են եւ մարդիկ այսօր ապրում են, իշխանությունը ապրում է զուտ իր վայելքների համար, Վենսը ինչ պիտի անի։ Վենսը եկել է իր գործողություններն իրականացնի, իրենց աշխարհաքաղաքական ծրագրերն իրականացնեն, Ադրբեջանին թև ու թիկունք լինեն, որովհետեւ Ադրբեջանը ունի նավթ ու գազ։ Եվ այս ամեն ինչի ներքո տեսնել Հայաստանին ինչ որ դրական ճանապարհի վրա կանգնած, սա ուղղակի հիմարություն է։ Ես չեմ պատկերացնում, որ կարող է ինչ որ դրական բան լինել։ Եթե 8 տարի է մենք ընտրել ենք ղեկավար, ով կործանման է տանում Հայաստանը եւ զբաղված է բացառապես իր եւ իր մերձավոր շրջապատի հաճույքներով, վարչապետերով եւ չգիտեմ էլի ինչերով, պարգեւավճարներով, ես չեմ կարող որևէ դրական բան ասել։ Ես սա ցավով եմ արձանագրում, ես սա հաճույքով չեմ ասում, սա ինձ համար ցավ է պատճառում։ Սա ուղղակի, չգիտեմ, այդ բոլոր երկրների ղեկավարները, որ շփվում են Փաշինյանի հետ կամ ընդհանուր առմամբ առանց շփվելու, չեն տեսնում այս մարդու քայլերը, տեսնում են, չէ՞, գուցե ներքին ինչ որ հեգնանք են ապրում։ Օրինակ նույն Թրամփը Ալիևի համար ասում էր, «Էս Ալիևը տղամարդ տղա է»։ Բայց Փաշինյանի համար այդ նույն Թրամփը, որ հիմա մեծ sense երազանքներով պարուրված ենք, չգիտեմ ինչ գունավոր հայտարարություններով, զեղումների մեջ է հայտնվել այս իշխանությունը, իր համախոհները, ասում էր, «Էն տղան»։ Հիմա էն տղան ինչ պիտի անի, եթե ինքը էն տղան է, ուրեմն ինքը պրոստը ստեղ ինչ պիտի անի Թրամփենց հետ, եթե ինքը էն տղան է։ Ես օրինակ շատ վատ կզգամ, որ վերջում օրինակ մեր երկրի ղեկավարին ցիլոն քաշեն աչքերին, ասեն՝ «Ստեսություն, դուռն են կողմից փակի, այս երկիրը այլևս ձերը չի»։ Ես շատ խորը ցավ կապրեմ դրա համար։ Կարծում եմ դրան չենք հասնի։ Տիկին Ադանալյան, դուրս գան կարճատև գովազդային դադարի, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 պաունդը 2.99։ Նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել և ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող և մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ-սրահում։ Նորաոճ սպասք և կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան և ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ և այլն։ Հասցեն՝ քաղաք Երևան, Իսահակյան 28, առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է և հիշեցնեմ, որ իմ հյուրն է իրավապաշտպան Ռուզան Ադանալյանը։ Տիկին Ադանալյան, Վենսի այցից փաստորեն դուք ակնկալիքներ չունեք, որովհետև ձեր տեսակետը ներկայացրեցինք, բայց կան քաղաքական ուժեր, որ ակնկալում էին, որ մի փոքրիկ ակցիաների միջոցով բարձրաձայնեցին իրենց խնդիրների մասին, հույս ունենալով, որ Միացյալ Նահանգներում իրենց ձայնը լսելի կլինի։ Դրան գերիների վերադարձի հետ էր կապված։ Դե բնականաբար Ամերիկան որպես ժողովրդավար երկիր, հա, այսպիսի դավանանքների տեր երկիր է, մարդիկ փորձում են իրենց ձայնը հասցնել նրան, որ եթե Վենսը եկել է իր քաղաքական նպատակներով, զուգահեռ նաև իմանան, թե երկրի ներսում ինչ է կատարվում, և փաստորեն նախընտրական շեմ էր նաև, ես կարծում եմ Վենսի այցը նաև ինչ որ ձևով, մաքսիմալ ձևով իր բանն ուներ, երանգներն ուներ նաև այս նախընտրական շեմին, և բնականաբար մարդիկ փորձում են ամեն կերպ ցույց տալ երկրի ներսում կատարվող իրավիճակը, որ մենք ունենք դեռևս Բաքվում գերիներ, և սրան զուգահեռ Երկրի ներսում քաղբանտարկյալներ, այո, քաղբանտարկյալներ կան երկրի ներսում, և դրան զուգահեռ էլ, հիշում եք, քանի օր առաջ Ալիևին և Նիկոլին տվեցին մարդկության եղբայրության մրցանակ, այո, թե ինչի համար է այդ մրցանակը, ինչ էին դրանով ասում, որ ջանքերի խաղաղություն հաստատելու ջանքերի մասին է խոսքը, երբ Հայաստանը տրվում է խաղաղության դիմաց։ Չարի վերջի պատմությունը միշտ նշել ենք, որ գալիս է Ալիևը, ինչ որ պահանջ ունի, այդ պահանջը կատարվում է, և դրա դիմաց ինչ են տալիս, ինչ են առնում, իրանք գիտեն, դա եղբայրություն է, հա, դա հավասարություն է, դա մարդասիրական ինչ որ բան է, սա էլ ինչ որ ցուցադրական ժեստ էր այլ երկրների կողմից, այդտեղ Միշելն էր ներկա տեսակ, մարդիկ կային, ովքեր ի սկզբանե այս Հայաստանի առք ու վաճառքի նախագծերի մեջ ունեցել են իրենց ձեռագիրն ու իրենց ստորագրություն, դեռևս իրանք էին կանչում, իրենց կռուփսով բաներ անում, հիշում եք այդ պատմությունները, և ստեղ ամենաէականը ինչն է, որ որևէ որևէ եղբայրասիրության կամ մարդասիրության որևէ բան ստեղ չկա, պարզապես իմ կարծիքն է, որ երևի Փաշինյանի վարկանիշը այնքան է ընկած, որ փորձեցին այլ երկրների միջոցով ինչ որ երանգներ տալ այդ վարկանիշի վրա մի քիչ դրական բան ցույց տալու, թե ինչ որ եղբայրական հարաբերություններն այդ մրցանակին արժանացան։ Ձեռնտու է, որ Փաշինյանը վերընտրվի եւ դրա համար աշխատում են նրա վարկանիշի բարձրացման վրա։ Այո, տարիներ շարունակ ինչ Փաշինյանը եկել է այդ մութ ուժերի ձեռքով, եկել է, հեղափոխություն չի եղել, այդ մութ ուժերի ձեռքով Սերժի համաձայնությամբ Փաշինյանը եկավ եւ բռնազավթեց իշխանությունը, մեր աջակցությամբ իհարկե, մեր խաբվածներիս աջակցությամբ, ես ինքս խաբված եմ եւ պահանջում եմ ինձ խաբելու համար պատասխան Փաշինյանից, եւ այս ամեն ինչի ներքո մինչեւ այսօր այդ գործընթացները շարունակվում են, հասել ենք այսօրվա իրավիճակին, իր զրո կետից ինքը սկսել է եւ ճիշտ է ասում, հիմա հասել է այսօրվա դրությանը, որ արդեն այս իրավիճակն ենք ապրում, խաղաղության մրցանակ, բանը, Թրամփն էլ է շատ երազում Նոբելյան մրցանակ ստանալ, բայց տեսեք Գազայում ինչ է կատարվում, տեսեք թևերը կշտած Իրանի գլխին ինչ է անում, եղբայրասպան պատերազմներ են, Ուկրաինայում ինչ է կատարվում։ Խաղաղության խորհուրդ է ստեղծել, Այո, թող ստեղծի, ով չի հասկանում։ Ինքը Թրամփն է, մեծ երկրի ղեկավարը, բնականաբար ունի իր շահերը, մենք չենք կարող նրա գործունեությանը կամ եսիմինչին ինչ որ բաներ, գնահատականներ տալ, բայց մենք տեսնում, եթե մեր հետ առնչություն ունենա, մենք բնականաբար կասենք, որ տես դու էս երկրների հետ սենց ես վարվել, եղբայրասպան պատերազմներ ես հրահրել, հետևաբար մենք չենք կարող քեզ վստահել։ Ամեն երկիր պիտի ունենա իր նախանիշը, իր երկրի հնարավորությունները, իր մարդկանց, իր տարածքային ամբողջականությունը պահպանելու նախադրյալները։ Եթե չկա, այդ երկրի ղեկավարին այսօր էլ կօգտագործեն, վաղն էլ կօգտագործեն, մի հատ էլ կասեն՝ դու քո ժողովրդին դավաճանեցիր, փողի համար մեզ ծախվար, դու ով ես, որ մեր կողքին կանգնես։ Ունես շատ ներողություն, պասլաց կանեն, որ իզն ու թոզը չերևա։ Այդպես են վարվում դավաճանների հետ։ Փաստորեն արդարացված չեք համարում այս այցերը, այս այցերը ի շահ ոչ թե Հայաստանի Հանրապետության, այլ այն պետությունների, ովքեր որ նախաձեռնում են, ձեռնարկում են։ Կհետևենք զարգացումներին ամեն դեպքում։ Դուք մեր ներքին կայունության մասին խոսեցիք։ Դրանք թե ներքաղաքական կայունությունն է, թե բանակում միջազգային հարաբերությունների։ Տեսեք, Պաշտպանության նախարարությունը մի քանի օր առաջ ցուցադրեց, թե հնդկական ինչպիսի զենքեր ենք ձեռք բերել, դա բավականին ոգևորիչ է, չենք կարող անտեսել, որ այստեղ աշխատանքներ չի արվել, բայց ցավում ենք այն փաստերից, որ բանակում ունենում ենք զոհեր։ Փետրվարի մինչև 10-ը մենք փաստորեն մեկ զոհ փետրվարի 7-ին եւ փետրվարի 5-ին դաժան ծեծի ենթարկվեց, խմբակային ծեծի ենթարկվեց 24-ամյա պայմանագրային զինծառայողը։ Բանակում այս հարաբերությունները չեն կարգավորվում, տիկին Ադանալյան։ Տեսեք, բանակի հետ կապված նախ բավականին խժդժություններ կան նաև բանակի հետ կապված, այս գնդերեցների հարցը, 1.5 տարվա ծառայության հարցը, զինվորների հագուստներից խաչերը հանելու հարցը, ես չեմ անդրադառնա դրանց, որովհետև բանակի գործունեության մեջ էլ շատ խմորումներ կան և մենակ այն հանգամանքը, որ պաշտպանության նախարարը բացարձակապես չունի պաշտպանության նախարար աշխատելու նախադրյալներ, պատմության ուսուցիչ է ինքը աշխատել, ոնց որ հիմա ես գնամ պաշտպանության նախարար աշխատեմ։ Եվ Բայց ձեզ ավելին կվստահեն, կարծում եմ։ Հնարավոր է, դա Աստված, որովհետև մարդը պիտի ցուցաբերի նաև կամային, խիստ կամային հատկանիշներ և պիտի գաղափար ունենա և բանակաշինությունից, և բանակի ներքին և արտաքին քաղաքականությունից, և զինվորների կյանքի համար պիտի պատասխան տա։ Ամեն մի զինվորի գլխի մազի համար Սուրեն Պապիկյանը պիտի դոշ տա, պիտի պատասխան տա։ Այդ երեխուն ծնողը չորից չի կտել։ Պահել, մեծացրել, տվել ա պետությանը, որ գնա մեր համար ծառայի, հետ տա, բերի հանձնի ծնողին։ Ինչ-ինչ հանգամանքներ, իրավիճակներ ստեղծվեն, բան եւ այլն, տանն էլ կարա լինի այդ փորձանքը, ամենտեղ կարա լինի։ Բայց այսօր բանակում, եթե սպանում է հայ զինվորը հայ զինվորին, դաժանաբար ծեծի ա ենթարկում ու ասում ենք՝ բանակում զոհ ունենք, անզգուշությամբ ինքնասպանության հասցնելու հոդվածով քրեական գործ է հարուցվել, սա ծիծաղելի է անգամ։ Դուք բանակ չեք, որովհետև ստացվում ա, որ ցանկացած նորակոչիկ ինքը պոտենցիալ ինքնասպան ա, ինքը որ գնա բանակ, իրան կարող ա անզգուշությամբ հասցնեն ինքնասպանության։ Սա ինչ որակ է, սա ինչ մակարդակ է, որ ասում ենք բանակը բարդակ ա, ճիշտ են ասում։ Մարդիկ իրանց երեխաների հետևից մղկտալով վազում են այնքան, մինչև կարողանան հետ բերեն մինչև տուն։ Հիմա եթե բանակ ա, վստահել են երեխու կյանքը քեզ Սուրեն Պապիկյան, ուր ես դու։ Ինչ են իրար ծեծել, ինչ են իրար սպանել։ Էդ ինչ մակարդակ է այդ բանակում, էդ ինչ դաստիարակություն է զինվորական, որ կարող է մի քանի հոգու մարդուն այնքան ծեծել, աչքերը բներից դուրս գա, որ կարող է անենց անեն, ես հələ կասկածում եմ ինքնասպանություն ա եղել, այնց կողքից են սպանել, որտեղ սրանք պարտակված գործեր են։ Ինչ է քննչական կոմիտեի Արթուր Պողոսյանի դարդը կտրվել է, հելնի բացահայտի, ասի Սուրեն Պապիկյան, քո բանակում սպանել են, ինքնասպանություն չի եղել։ Այս է հարցը։ Այս հարցը Վենսի հետ կապված, Թրամփի հետ կապված ինչ որ եզրեր ունի, իհարկե չունի։ Այն որ ասում են բունը հոտած է, կկուն մտածում է, բանը ինքը հոտած է, մտածում է բունն է հոտած, հիմա սրանց պատմությունն է։ Բա ինչ եք անում դուք ներսում։ Ինչ է ձեր բանակի վիճակը, ինչ վիճակում են ապրում զինվորները, բա դուք գետին է մտնեք, բա տղա են տվել եկել է բանակ, որ բերեք ջարդեք, սպանեք, ասեք ինքնասպան եղավ, վերցրեք գնացեք, հա, սենց բան որտեղ է լինում, որ երկրում է սենց բան լինում, չեն ցավում զինվորին։ Զինվորի կյանքը մեր պետության ղեկավարների համար գրոշի արժեք չունի։ Սա է ամբողջ խնդիրը։ Զինվորին տանում են, մեռավ, մեռավ, ապրավ, ապրավ։ Էս ա բանակը։ Տանում գցում են, ոնց կարացավ պիտի յոլա գնա իրա գլուխը պահի։ Բանակի կարգ ու կանոն գոյություն չունի։ Մենակ այդ զինակոչային պահը գալիս է, հավաքում լցում են ավտոբուս, տանում են, յա հետ կտան, յա հետ չեն տա այդ երեխուն։ Ինչ բանակ։ Է երկրի վիճակը ինչ ա, որ բանակի վիճակը ինչ լինի։ Երկիրը ղեկավար ունի։ Ինչի՞ չունի, երկիրը ղեկավար ունի եւ այնքան լավ են աշխատում, որ իրենք իրենց պարգեւատրում են, մեծ Այո, կեցեն իրենք, կեցեն։ Ու երկրի ղեկավարը, երբ որ ժողովուրդը ասեն ծայրահեղ ծանր վիճակի մեջ, այս թանկացումների ֆոնին, երբ որ թոշակառուներին 10,000 դրամ ավելացնելու խնդիր էր եկել, ծաղրում էր վարչապետը, ծաղրում էր թոշակառուն, ես այդպես եմ գտնում, թե 10,000 դրամը տանք ինչ պիտի անեք, որտեղ պիտի Դե ծախսեք։ հիմա չէ՞ որ բժշկական ապահովագրությունով Հա, ցույց են ճիշտ է, տալիս, որ այդ հələ թոշակառուների դա հələ մասին դա բավականին հələ հոգ են Աստված գիտի տանում։ ինչ ա լինելու, որովհետև Անահիտ Ավանեսյանի ցանկացած նախաձեռնություն մի սոայրուն չի ստացել։ Ցանկացած այն բոլոր բան, ինչ որ հելել են, նախաձեռնել են, օրենք են հանել, չգիտեմ ինչ անել, բոլորին չիք է դարձել։ Կամ եթե դու թոշակառուն բաց աչքով Նիկոլ ձեռք չբռնես թոշակառուներին 10,000 դրամ տալ, էլի այդքան թոշակառուին 10,000 դրամ տալ, այդքանը հավաքեցիք, ձեզ պարգևատրեցիք։ Այդքան միլիոնների պարգևատրում պետական բյուջեից ու հետո արդարանում է, ինչ ա ասում, ես ապշած եմ մնացել։ Ասում է, մենք պիտի պարգևատրենք մեր պետական պաշտոնյաներին, այո, իրենք պիտի պարգևատրվեն ժողովրդի հարկերից, որպեսզի հոգան ժողովրդի կարիքները։ Հիմա պարգևատրվածներդ հələ հեշտով առաջ եկեք։ Բոլոր նախարարներդ հոգացել եք ժողովրդի կարիքները։ Ասում է, պիտի մեր պաշտոնյաները պարգևատրեն, որ մեր պետությունը ուժեղանա, որ իրանք պաշտպանեն մեր տեսլականը, որպեսզի իրանք ուժեղ լինեն, անդադ կրկնում է, պետությունը ուժեղանա։ Հիմա ուժեղ ես դու, Նիկոլ։ Ասում է, մենք պիտի ունենանք անարատ պաշտոնյաները, բառակապակցության նայել, բանի նայել, ինչ ա ասում։ Հիմա դու անարատ դարձար, Նիկոլ, հա։ Հիմա քո նախարարները անարատ դարձան, հա։ Ինքը պարգևատրվելուց հետո բոլորդ անարատ եք, ինքը պարզապես պետական բյուջեի լողավազանում փողով լողացրեց պետական պաշտոնյաներին։ Սա կարծում եմ նաև ինչ որ առումով ըստ իս քաղաքական կոռուպցիա է։ Սա կարծում եմ նաև ինչ որ ձևով Այսինքն սրա նախընտրական կաշառք Այո, եք համար։ նախընտրական, ենթադրում եմ, որ կարող է լինել նաև նախընտրական կաշառքի նմանվող ինչ որ բան, որովհետև այդ կարգի բաները սովորաբար սենց բարեգործական, պարգևատրման, չգիտեմ ինչի ֆոնի վրա են ստեղծում, եւ այս մարդիկ պարտավորված են արդեն։ Սրանց վրա այս փողը Նիկոլ էս պարգևատրումը դրանց քթերից է բերելու, տենց հեշտալով չի անում, հələ պարացնելու, հələ Անահիտ Ավանեսյանն էլ է պարելու, Պարում է։ Այո, հələ Աննա Վարդապետյանն էլ է պարելու, հələ սաղն էլ պարելու եք, ձեր քթերից ա Նիկոլը բերելու այդ միլիոնները։ Բա Սրբուհի Գալյանը հիմա ուժեղացել է, կարա արդարադատություն իրականացնի։ Հələ մի հատ էլ ասել է Նիկոլը ոտդ կախ քիչ Սրբուհի Գալյան, սահմանադրությունը հələ փոփոխված մի հանի հրապարակի, թող էս ընտրություններն անցնեն, հունիսի 7-ից հետո հանրաքվե կանենք։ Բա որովհետև Սրբուհի Գալյանը այդքան 10 միլիոն պարգևատրում ա ստացել, հələ մի հատ էլ արդարանում ասում էր վրիպակ ա եղել, որ բաժանենք ամբողջ տարվա վրա, աշխատավարձից վրա, կգումարի։ Քեզ ով ա ասել, որ դու ամբողջ տարին այդքան աշխատավարձ ես ստանալու, ով ա քեզ ասել։ Կամ այդքան բանի մեջ էլ հələ բան ա անում, սահմանադրություն ա փոխելու, բա էժան գործ ա սահմանադրություն փոխելը, բա ինչպես քրեաիրավական բանում ա ընդունված, Նիկոլի հետ գործով են էս մարդիկ, բա գործով են։ Եթե կա կոռուպցիա, եթե կա ինչ-որ շահեր, անձնական շահագրգռվածություն, ինչ-որ գումարային հարցով լուծվող, գործով են Նիկոլի հետ, բոլորն էլ պիտի պատասխան տան, էս պարգևատրվածները բոլորը Նիկոլի հետ գործով են։ Դրա համար էլ բոլորին սա վերաբերվելու է։ Եվ եթե դա Աստված իշխանափոխություն լինի, ու հանկարծ սրանք չպատժվեն, ու այդ նոր եկած իշխանավորները հանկարծ այս ամբողջին չպատժի, ուրեմն սուտ է նաև այդ ակնկալվող, հա, իբր ենթադրաբար իշխանափոխությունը նաև սուտ կլինի, ես չեմ հավատա։ Նիկոլն էլ եկավ, մարդու պատժեց, ո՞վ է պատժվել, մեկին ցույց տվեք, որ պատժվել է։ Արթուր Դավթյանն է պատժվել, Սերժ Սարգսյանն է պատժվել, որ դատավորն է պատժվել, բացի իր թիրախավորած դատավորներից։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հեռախոսազանգ լինելու դեպքում խոստանում ենք անպայման լսել ձեր հարցերը։ Տիկին Ադանալյան, այս մենք փաստորեն շռայլ պարգևավճարների մասին խոսեցինք, ինչու չխոսել եւ ինչու չպարգևատրվել, օրինակ Արամուսում 4 անձի սպանությունը կասկածելի նախաքննության ընթացք է ստացել եւ մեղադրյալին անմեղսունակ են ճանաչում։ Չէ՞ որ սա լավ աշխատանքի։ Այո, տեսեք, 4 անձի միանգամից 4 ժամվա մեջ 4 ամիս առաջ սպանած անձին, ով ունի որսորդական հրացան, կարծում եմ նաև վարորդական իրավունք, լավ տուն, տունը ցույց տվեցին եւ այլն, ինչևէ, այս անձը ինչպես է ստացել այդ բոլոր բաները, հա, երբ որ ինքը անմեղսունակ է։ Այսինքն հեշտապատ ձևով մարդիկ կարող են ունենալ եւ են եւ են, եւ այս պետության մեջ մարդը կարող է 4 անձի, 4 անձի միանգամից սպանել ու օգտագործել իր գուցե ունի հանած անմեղսունակության բան, թուղթ եւ դա հիմք են համարել։ Գուցե որ մարդ սպանի, ասի ես անմեղսունակ եմ, բայց հիմա այս անձին ըստ մամուլի հրապարակումների, եթե անմեղսունակ է հանել Արթուր Պողոսյանը քննչական կոմիտեի, բա փորձաքննություն իրականացվել է։ Ինձ հետաքրքիր է, ուր է դրա փորձագիտական եզրակացությունը, ինչպես է անցկացվել, փորձագիտական հիմնարկում անցկացվել, ստացիոնար պայմաններում է անցկացրել, ով է եղել բժիշկը, ինչ հետևությունների է հանգել, ինչ հիմքերով է գտել, որ ինքը անմեղսունակ է, արդյոք գրանցված եղել է այդ հոգեկան առողջության կենտրոնում, արդյոք ունի ամբուլատոր քարտ, այս ամբողջ տարիների ընթացքում արդյոք ստացել է դեղորայք, բուժում եւ այլն։ Սրանք հարցեր են, որոնք շատ լավ գիտի նախաքննական մարմինը եւ պիտի այդ փաստաթղթերի հիման վրա ինքը ճանաչվի անմեղսունակ։ Ցանկացած մեկը կարող է գիժ խաղա, իր համար բաներ անի ու ասի ես անմեղսունակ եմ։ Դրա մեջ ինչ կա, այսօր այնքան տարածված է այդ պաշտոնատար անձը կարող է մյուս օր անմեղսունակ դուրս գա, ասի գիտեք, ես բանի գժի թուղթ ունեմ, կարա չէ տենց բան լինի, բայց մենք տեղյակ չլինենք։ Ու այս կարգի գործերը, որոնք քննության են առնվում հայաստանյան իրավապահ համակարգում, ու դրան զուգահեռ երբ նայում ես, որ հոգևորականներ են կալանավորված, ինչի համար, որովհետև թիրախավորված են, ինչի համար, որովհետև մարդու անձնական կյանքը հանել, շպրտել են արևի երես ու փորձում են այդ անձնական կյանքով արատավորել եկեղեցին, եւ փորձում են ինչ-որ պարսավանքի խոսքեր ակնկալել, որ այդ մարդուն ինչ-որ կերպ հողերին հավասարեցնեն, սա ուղղակի խայտառակություն է։ Երբեք իրավական համակարգը իրեն այսքան սպառած չի եղել։ Երբեք, սա խայտառակություն է։ Տիկին Ադանալյան, զանգ ունենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք եւ խնդրում եմ կարճ ձևակերպել ձեր հարցը։ Լսում ենք ձեզ։ Հարգելի հեռուստադիտող, հեռուստացույցի ձայնը իջեցրեք եւ մեզ հետ խոսեք հեռախոսով, որ մենք ձեզ լսենք եւ դուք էլ մեզ։ Տիկին Ադանալյան, փաստորեն այս դեպքի հետ կապված էլ դուք ունեք տարակուսանքներ։ Հա, իհարկե։ Զանգ ունենք, ես խոստացել եմ մեր հեռուստադիտողին։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Հեռուստացույցի ձայնը իջեցրեք, մեզ հետ խոսեք հեռախոսով։ Եվ քանի որ խոսեցինք պարգևավճարների եւ գործերի այս ընթացքի մասին, տիկին Ադանալյան, դուք այն մարդն եք, որ միակներից եք մանկատան երեխաների մասին բարձրաձայնեցիք այդ պատմությունները եւ բժիշկների հետ կապված, այդ երեխաների առքուվաճառքի գործի հետ կապված, բայց օրերս մամուլում մի այսպիսի նյութ կարդացի, որ անտեղի բժիշկների անունը հանեցիք, խայտառակեցիք եւ գործերը կարծես թե փակված են։ Սա ինչի՞ մասին է խոսում։ Տեսեք, նախ իմ հայտարարությունը վերաբերվել է Գյումրիի մանկատան երեխաներին եւ իմ հայտարարության մեջ որևէ բժշկի անուն չի շոշափվել, զուտ մանկատան երեխաների եւ Շիրակի մարզպետարանի կանանց ընտանիքի եւ երեխաների պաշտպանության բաժնի պետ Լուսինե Կինոսյանի ենթադրյալ հանցագործությունների մասին է, մանկավաճառության գործով կասկածվող, ով նաեւ ենթադրյալ պատվիրատուն է որդու սպանության, գիտեք արդեն, այս մանկատան երեխաներից փաստացի, փաստական տվյալներով 166 երեխա որպես մահացած կազմված են փաստաթղթեր, կեղծ փաստաթղթեր, որպես մահացած։ Հիմա այս 166 երեխաների մասին քրեական վարույթ ա նախաձեռնվել իմ ուժերով դատական ատյանների քաշքշուկներից հետո, հիմա այդ գործը քնած է։ Նշեմ, որ Իտալիայից վերջերս մոտ 1-2 ամիս առաջ լրագրողներ են եկել, որովհետև շատ է շոշափում այն հարցը, որ երեխաներին որ կերպ որդեգրման հարցերով Իտալիա են տեղափոխել, հետաքննող լրագրողներ են եկել, հանդիպել ենք, գնացել ենք նաև մանկատան երեխաների համար հուղարկավորման համար նախատեսված գերեզմանոց, դրա այդտեղ ես նախկինում էլ եմ եղել, գիտեք, Սուրանկյունը անդրադարձել է դրան, չկան այդ 166 գերեզմանները, գոյություն չունեն, այսինքն այս 166 երեխաների ճակատագիրը, ես այդ քրեական գործի նյութերը նայելով հեշտական մի հատ դժոխքի միջով եմ անցել ու ես հասկացել եմ, այդ աղաղակող փաստեր են այդտեղ, որ այդ երեխաները չկան։ Հիմա այդ մամուլում այսօր որ հրապարակվում է, իսկ բժիշկների հետ կապված այլ հաղորդում ա եղել երևի ձեր հարթակում, այլ իրավապաշտպանի, այլ ծնողների կողմից, կապ չունի մանկատան հետ, որտեվ ծնողներ չունեն այս երեխաները եւ բժիշկների մենք դեռևս չենք Ամեն ասել։ դեպքում, որպես Մենք ունենք իրավապաշտպան, դիահերձող դուք բժիշկ, հետևում եք։ հասկանալի է, զուգահեռ թեմաներ են։ Մենք ունենք դիահերձող բժիշկ, որը այդ բոլոր երեխաներին ինքն ա հերձել եւ հասկանալի չի, եւ բոլորին, ինչպես գիտեք, ուղեղային օրգանական կախեքսիա է, հա, բանայել, ախտորոշել ու դրանից են բոլորը մահացել։ Չկան այդ երեխաների գերեզմանները, գոյություն չունեն այդ երեխաների դիակները, ոչ մի բան գոյություն չունի։ Այսինքն այդ 166 երեխան ուր են գնացել, ինչ ա եղել, որպես օրգան են վաճառել, թե որպես կեղծ որդեգրման տակ ա գնացել, որևէ տեղեկություն չկա եւ Շիրակի մարզային քննչական վարչությունը, հանձինս Շիրակի մարզի դատախազ Արմեն Չիջոյանի, շատ ախորժակով, շատ չպչպալով իրանք ուտում են այդ գործը ու հələ տեսենք ուր են հասնելու։ Դրա համար ես սպասում եմ այս իշխանափոխությանը, ոչ մի հարց այստեղ չի լուծվելու։ Հիմա տեսեք, այս վերջերս մամուլում տենց տեղեկություն տարածվեց Էպշտեյնի հետ կապված, ԱՄՆ մեծ ֆինանսիստ Էպշտեյնի հետ կապված, դրա թրաֆիկինգի, այլասերված գործողությունների հետ։ Ես մտածում եմ, թե դե ԱՄՆ-ում եթե եղել ա տենց արժանապատվությունը սպանող կղզի, դե ԱՄՆ-ում բնականաբար պիտի լինեին Էպշտեյնները, բայց փոքրիկ երկրներում էլ ունեն փոքրիկ մինի Էպշտեյններ։ Հիմա եթե մի կին վաշխառու կարող է ստեղծել այնպիսի իրավիճակ, այնպիսի շղթա, որ կարող են վաճառել մանկատան երեխաներ ենթադրյալ կամ դրանք վերածել օրգանների, Ամերիկայում որ Էպշտեյն լինի, այդքան այլասերվածություն լինի, դրա մեջ ինչ կա, որ բոլոր երկրներում էլ կան, մեր երկրում էլ կա։ Եթե չկա մեր երկրում փոքրիկ Էպշտեյն, ապա Արմեն Չիջոյանի պատիվն ու պարտականությունը պիտի լիներ որպես ծնող, որպես հայ մարդ, որպես տղամարդ, պարզելու թե այդ 166 այդ չորպա երեխեքի հետ ինչ ա եղել։ Դուք արժանապատվություն չունեք հայի, որ ունենայիք, չէիք նայի, որ պա ծնող ունի, չունի, մարդ, մարդ, որ որպես մարդ կարողանայիր հասկանալ ինչ ա եղել։ Բայց քանի որ այսօր երկրի ղեկավարի համար, շատ ներողություն ես բառիս համար, անամ всё равно է, ինքը ինչ ուզում անում ա, տակից էլ ստեղ գելն ինչ կուզի մութ գիշեր, ամեն մարդ իրա համար ընկել ա, ավար ա անում, որովհետև հիմա այնպիսի ժամանակներ ենք ապրում Հայաստանում, ով ինչ կպցրեց, կպցրեց, գիտեմ, որ սա անցողիկ ա, իրանք ապալ թապալ ընկած են կպցնելու հետևից։ Բնականաբար այս երեխաների ճակատագրով ով ա զբաղվելու։ Ոչ մեկը, գործը քնած մնացել ա, ու հիմա Էպշտեյների մասին են պահել, դուք ձեր Էպշտեյնի մասին մի հատ մտածեք։ Ու այսօր նոր այդ աղմուկը, ամերիկյան այդ աղմուկը նոր ա սպրդվել, հա, համացանցում։ Բայց այդ Ամերիկայի տեր ու տիրական այդ Թրամփները, որ դրանք բոլորը ըստ տեսանյութերի հաճախել են, մանկապղծության մասին դրվագներ կան, չգիտեմ ինչեր կան։ Բա խի եք գնում։ Բա նման Էպշտեյնները միշտ իրենց գործունեությունը իրականացնում են պետական հովանու ներքո։ Հիմա թե ինչի ա ԱՄՆ-ն տենց նեղացել, այդ Էպշտեյնի մահից հետո հելել ա, իրանց այլասերվածություն, իրանց կեղտոտ անկողինը փռել ա ի ցույց աշխարհի, իմ համար անհասկանալի ա։ Անես որ մեր մոտ էլ ա տենց, ուղղակի մի քիչ մինի տեսակը։ Զանգ ունենք, լսենք մեր հեռուստադիտողին։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո, Մարի ջան։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ, տիկին Ադանալյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Տիկին Ադանալյան, ես չեմ ուզում պաշտպանած լինեմ Փաշինյանի, իմ նպատակս էդի չի։ Բայց եթե իշխանափոխություն լինի, եւ նոր եկող ղեկավարները փոխեն ծրագրերը կապված երկաթգծի հետ, Ադրբեջանի հետ, միջանցքի հետ, դուք չեք կարծում, որ մենք կարող ենք լուրջ պրոբլեմներ ունենալ այդ ժամանակ։ Շնորհակալ ենք զանգի համար։ Գիտեք ինչ կա, հարցը կայանում է նրանում, որ եթե կան ինչ-որ բաներ փոխվի, այդ ամեն ինչը պիտի լինի բարի դրացիական համատեքստում, այսինքն պիտի բխի երկու երկրների շահերից։ Այդ երկաթգծերի բացումը կամ այդ միջանցքի բացումը, որ հիմա նոր ղեկավար կա, հա, պայմանականորեն ընդունենք, բնականաբար պիտի հարմարեցվի այնպես, որ նաև բխի մեր երկրի շահերից։ Թե չէ միայն միակողմանի մտածելով ու սենց ճնշելով, հա, մեր կողմին։ Հեռուստադիտողի հարցը հակված էր նրան, որ եթե ռուսամետներն են գալիս, այսինքն Ռուսաստանի Դաշնությունը նորից դառնում ենք այդպես կախվածությունը եւ այլն, դա տանելու է նրան, որ մենք դառնալու ենք ավելի շատ այս քաղաքական ենթատեքստը տանում է։ Հասկանալի է, տեսեք, ստեղ ոչ թե ռուսամետի կամ արևմտամետի հարցն է, ստեղ մենք պիտի հայամետ լինենք։ Մենք ոչ թե պիտի ինչ-որ մեկի շուքի տակ ապրենք, ծվարենք, այլ մենք պիտի ունենանք մերը։ Ես համաձայն չեմ նաև, որ մենք պիտի դառնանք Ռուսաստանի ինչ-որ գուբերնիա, այո, գուբերնիա, ինչպես ընդունված է ասել։ Ես դա չեմ ընդունում։ Ռուսը իր համար ազգ է, բայց ռուսը ով է, որ կարողանա, ասենք, մեզ թելադրի, մենք ինչ անենք, ինչ չանենք։ Պիտի այս ամեն ինչը հավասարակշռվի, անկախ նրանից ինչ կստեղծվի, ուր կգնանք, ինչպես կորոշենք։ Ես գտնում եմ, որ բոլոր երկրների հետ պիտի ձևավորվի աշխարհաքաղաքական ճիշտ հարաբերություններ։ Դա է իմ ասելիքը։ Մենք զանգել լսենք եւ ամփոփենք հաղորդումը։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս շատ կարևոր հաղորդում է, այս երկու օրը շատ կարևոր դեպքեր եղան Հայաստանում։ Բայց դուք կանչում եք մի մարդու, որ քանի անգամ ես այս ծերերը նայել եմ, բացասականից բացի, այս ընկեր կոմսոմոլկան։ Լավ, բացասականից բացի, ուրեմն հարցս հետևյալն է, գուցե իմ հարցից ելնելով մեր հեռուստադիտողը կստանա նաև իր պատասխանը։ Արտյոմ Ադանալյանի սպանության գործով առկա է արդյոք ներկայիս դատավորի եւ նախորդների վարած դատաքննության միջև տարբերություն եւ ինչ փուլում է։ Շատ ներողություն։ Գուցե հենց այս պատասխանը, այո, զանգ կատարողի, թե վատատես եք, այո, ասում է դուք կանչում եք մի մարդու, ով բացասական բաներ ասում եւ կոմսոմոլկա, ոնց որ տես մի հատ բան հնչեցրեց։ Ես հիմա ասեմ, որ խորը ցավ եմ ապրում այս զանգահարողի նման ձևակերպումների համար, էթիկայից դուրս եւ նման գնահատականի համար, ինչի համար։ Ապրելով արտերկրում, կարծում եմ Ամերիկայից էր զանգը, եւ իր, այո, շատ ձայնը տաք տեղից է գալիս, երևի շատ ապահով է, հարգելի զանգ կատարող հայրենակից։ Համեցեք Հայաստան, ապրեք այստեղ, չէի ցանկանա դուք երեխա ունեցեք, չեմ ցանկանում, Աստված մի արասցե։ Թող ձեր երեխային սպանեն եւ 12 տարի հայաստանյան իշխանությունը թունդ կոռուպցիոն սխեմայով կոծկի ձեր երեխայի սպանությունը եւ դուք խոսեք դրական բաներից։ Ես ուղղակի զարմացած եմ, թե ինչպես կարող է մարդը, հələ ձեր հանդեպ քանի անգամ է եղել փորձեր։ Եթե անգամ մահափորձ է եղել իմ հանդեպ, եւ ես բարձրաձայնում եմ մանկատան երեխաների օրգանների առք ու վաճառք, սրան զուգահեռ, սրա նման մենք ունենք մեր շրջապատում լիքը։ Այսինքն այս տիպի մարդիկ, ով ում ուղեղը կարող է աշխատել մեկ ուղղությամբ, որ ասում են զոմբիներ են, այդ մի ուղղությամբ աշխատող մարդը, որը չի կարող հարցին նայել տարբեր ուղղություններով, տարբեր տեսանկյուններով եւ օբյեկտիվ հետեւության հանգել, բնականաբար այս կարգի մարդիկ, մարդկանցով մենք հիմա շատ ենք շրջապատված։ Օրինակ, ի՞նչն է դրական, ես շատ կուզենայի լսել այս քաղաքացուց, որ ասի, օրինակ, այս դրական բանը եղել է, բայց դուք այնքան վատատես եք։ Խաղաղություն կա, երկու տարի է զինվոր չի զոհվում։ Խաղաղություն երկիրը ծախելու հաշվին, բնականաբար Թրամփի փաթեթավորմամբ, ես կարծում եմ, որ թրամպոտված մեր հայրենակիցների համար կարող է սա շատ տխուր հնչի, ես վատ չեմ զգում դրանից, պարզապես ցավում եմ նման խղճուկ դատողությամբ մարդկանց համար, չէի ուզենա սրանից ավել ասել, որ երկիրը ձեռից գնում է, եկեղեցին հալածվում է, կրթությունն ու գիտությունը ոչնչացել է, զինվորներ ենք, 5000 զինվոր Եռաբլուր ենք կառուցել, 10000 զինվոր հաշմանդամ են, բայց այսօր վարչապետ են անում, պարում, թռչկոտում, ուրախանում են ու մարդկանց սիրտը մղկտում է, թե էս ում համար գնացին, էս երեխեքը զոհվեցին։ Այն օրն էլ Վահագն Խաչատրյանն էր նախագահ Պենդարել Դավոսում, որ շնորհակալություն էր հայտնում, մարդիկ ինչ տառապանքներ կրեցին այդ իր շնորհակալության համար, ինչ հոգեկան տառապանքների ենթարկվեցին այդ շնորհակալություն բառի համար։ Հիմա միգուցե մեր հայրենակիցներ ԱՄՆ-ում բնակվող, որ տենց առոք-փառոք ապրում է, բայց ստեղած համար ուզում է դրական բաներ ասենք, միգուցե այնտեղ իրանց իմիջը ընկնում է, որ մենք ստեղ սենց վատ վիճակի մեջ ենք։ Հելեք եկեք, հարգելիներս, հելեք եկեք, դուք էլ ապրեք, ձեռք բռնեք Նիկոլին, ներդրումներ արեք, խեք գնացեք այդպես ծվարել Թրամփի փեշերի տակ, բա այդտեղ լավ եք ապրում, չէ՞, եկեք մեր հետ հավասար ապրեք։ Սա զավեշտ է ուղղակի։ Եւ եթե մարդիկ մտածում են, որ սա ուղղակի ինչ-որ միտում է Նիկոլի վրա ցեխ շպրտելու կամ ինչ-որ վարկանիշը գցելու, օբյեկտիվ բաներ ենք ասում, Նիկոլը լեզու էլ ունի, բերան էլ ունի, Նիկոլի մերձավոր շրջապատը շատ պոռո-պոռո կարա խոսի թեքի քաղաքացու վրա, մարդկանց տանեն քացու տակ գցեն, ես իմ ինչ անեն, ԱԱՑ-ի պադվալները լցնեն, բայց չեն կարող հակադարձեն ինձ։ Հիմա այս մեր հայրենակիցի մեջ որևէ հարց չի արժանում, թե Նիկոլ մի օր վեր կաց ասա, այ տիկին ջան, 12 տարի ոնց թե ձեր տղայի սպանությունը չի բացահայտվել, սուտ ես ասում, այտենց բան չկա։ Ընդ որում եւս մեկ գովազդային դադար ինձ հուշում են եւ ասեմ տիկին Ադանալյան մեր հեռուստադիտողին հիշեցնենք, որ Նիկոլ Փաշինյանը քանի դեռ շարքային պատգամավոր էր, ձեր խնդրի մասին տեղեկացվել է, վարչապետ լինելուց հետո գործին արդեն չի անդրադարձել։ Եվ փաստորեն Արտյոմ Ադանալյանի սպանության գործը 12 տարի է ձգձգվում է եւ մեր հեռուստադիտողը, ով ձեզ համեմատեց կոմերիտականի հետ, ասեմ, այո, տիկին Ադանալյանը ինչ որ հարցում կոմերիտական է, որտեվ մանկավարժ լինելով հանդերձ թողել է իր հիմնական մասնագիտությունը, սովորել է իրավաբանություն, որպեսզի կարողանա իր որդու գործը հասցնի արդար դատավճռի։ Այնպես որ սա մեր իրական Ես չեմ նեղվում դրանից եւ կոմերիտական լինելը, ասենք, ամոթ բան չի, ես իմ երիտասարդ տարիներին իրապես սովետական մարդ եմ, կոմերիտական եմ եղել, կոմերիտական միության նախագահ եմ եղել եւ շատ պատշաճ մակարդակով իրականացվել են մեր ուսումնառության տարիները, այդ կոմերտմիության բոլոր հարցերը։ Հարցը այն է, որ ուղղակի տգիտությունը հաղթահարել է արդեն մարդկանց այն աստիճան, որ Նիկոլից այնքան է զոմբիացված, չեն հասկանում ինչ են ասում, երբ որ մարդուն բացատրում ես իրավիճակը, ասում ես երկիրը ձեռից գնում է, ասում է բանը, թող գնա երկիրը ձեռից։ Բա Թրամփի փեշերի տակից դուրս եկեք, եկեք հələ տենանք դուք ով եք, հոկտեմբերիկ եք, պիոներ եք, առնետ եք, ով եք դուք, ինչով եք զբաղված, առհասարակ ձեր գաղափարները որն են, ինչ եք ուզում։ Ոչ օրենք կա, ոչ իրավական դաշտ կա։ Փաշինյանն ասում է, այտենց դատավոր չկա, որ իմ կամքը չկատարի, հələ կա այտենց դատավոր, որ ինձ չլսի։ Ու այս ամեն ինչի մեջ, երբ որ չկա դատաիրավական համակարգ։ Ստվերը չհաղթահարած վարչապետը աշխատողներին ասում է գործատուների հետ ձեր հարաբերությունները այնպես կարգավորեք, Այո, այն նոր ինչ որ մատուցողի մասի էր պատմում, որ ինքը շատ մտերիմ է հետը, բան, այդ անձը ինչ որ առողջական խնդիրներ է ունեցել, ասում էր օգտվի ապահովագրությունից առողջապահության, այն մարդն էլ ասում էր, որ իր աշխատավարձի հետ կան չկա, տենց կոծկված ինչ որ հարկերից եւ այլնի հետ կապված խնդիր ունի տվյալ անձը, բա դու երկրի ղեկավարն ես, եթե տենց ստվերային հարկեր կան, բա հարկերը իջացրու, որ մարդիկ չդիմեն տենց մուխլոշ բաների, որ ստվերի տակ չգնա այդ ամեն ինչը հայտնվի, մարդն էլ իր աշխատավարձը նորմալ ստանա, որ կարողանա օգտվել քո առողջապահության նախարարի ստեղծած այդ իբր բարեկեցիկ իրավիճակներից, իբր, ով է հավատում, ոչ մեկն էլ չի հավատում։ Դրա համար այսօր այնպիսի իրավիճակ է, որ շատ ձեները տակտեղից կարող է գալ տենց ապր-ցպր կարախոսան ու մտածես, թե ինչքան մեղք են, էլի, ես չեմ կարծում, որ իհարկե ես չեմ կարող բոլորին համեմատել, բայց մենք Սփյուռքում ունենք այնքան արժանապատիվ մարդիկ, օրինակ վերջերս մամուլից տեղեկացա, որ Կալիֆոռնիայի հայ երիտասարդական միությունը ինչ որ դասախոսության ժամի մտել էին եւ կարծում եմ ինչ որ ադրբեջանցիների թե թուրքերի հետ ինչ որ խնդիրներ էին ունեցել ու կարողացել էին այդ ամեն ինչը հաղթահարել, բացատրել, որ իրենք հայ են եւ անկոտրում են։ Չես կարող համեմատել, ասենք, նման առանձնացված ինչ որ առանձնյակ մարդկանց հետ եւ հասկանալի է, ամեն բան հասկանալի է։ Ուղղակի հարցը այն է, որ աշխարհում հնչում է Արցախ երգը, երբ մեր գեղասահորդները Արցախ երգի տակ պիտի իրականացնեին, առաջացավ այնպիսի քաղաքական աժիոտաժ, այնպիսի իրավիճակ, որ Իտալիայում Բաքուն հաղթեց։ Այո, եւ Բաքվի օլիմպիական կոմիտեն, հա, բողոք էր ներկայացրել եւ Իտալիայում այնպիսի իրավիճակ ստեղծեցին, որ երգահանի կոմպոզիտորի Արա Գևորգյանի անունը հնչեց, հեղինակի անունը, բայց Արցախը վերնագիր որպես այդպիսին չհնչեց։ Հիմա ուզում եմ հասկանամ, եթե ադրբեջանցիները կամ այս մեր զոմբիլենդի զոմբիները, այսպես ասած, վատ չզգացին իրենց դրանից, Արցախը ընդամենը երգի վերնագիրն էր, ոչ բառեր կար դրա մեջ, ոչ էս կողմ, ոչ այն կողմ, երգի վերնագիրն էր, որը նախկինից եւ այդ եղել է, նոր չէր տրվել այդ վերնագիրը, բայց քանի որ ստորացված ճանապարհով է վերցվել Արցախը եւ այն ու թողը մշտապես մնալու է բռնազավթողների սրտում, իրանք Արցախ լսելուց դիվահար են լինելու, դրա համար փորձեցին եւ հասան իրենց հաղթանակին, որ Արցախ վերնագիրը չհնչեց։ Հիմա դուք տեսեք աշխարհի կեղծավոր, հա, հոգեբանությունը, որ միշտ էլ ուժեղի մոտ թույլն է մեղավոր։ Դրա համար պետք է ուժեղ լինել, ոչ թե առանձին անհատների ինչ որ ցինիկ երևակայական գնահատականներից, ոչ թե ինչ որ այս կամ այլ երկրի շահերից բխող ինչ որ բաներ անել, շոպլիկ անալ տվյալ երկրի ղեկավարին կամ տվյալ երկրի շահին, այլ պիտի ունենալ արժեհամակարգ, տեսակ, որ կարողանաս աշխարհին ներկայանալի լինել ու կարողանաս ցույց տալ հայի ուժը, տեսակը։ Սա է ամբողջ խնդիրը, թե չէ հիմա մեզ վերացնում են պարզապես որպես տեսակ, որպես արժեհամակարգ, փորձում են մեզ վերացնել, սա է ամբողջ խնդիրը։ Տիկին Ադանալյան, մեր ժամանակը մոտեցավ ավարտին, շնորհակալություն եմ հայտնում այսօրվա հաղորդման համար։ Հետևենք իրադարձություններին։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք իրադարձություններին, մնացեք խաղաղությամբ։